Այսօրվա մեր խոսքի քարոզչությունը այսպիսի մի օրինակից ենք սկսելու։ Օրինակը, եթե հետևեք, հետո կծանոթանանք, թե ում մասին է խոսքը։ Հայրը իր փոքրիկ մանուկ երեխային, տղա երեխային ձեռքը բռնած մտնում են եվրոպական մեծ եկեղեցիներից մեկը, նպատակը հայրը ծանոթացնելու արգանի հետ։ Գիտեք, եթե եղել եք Եվրոպայում, այստեղ եւս որոշ եկեղեցիներ արգան ունեն։ Մեր պայմանները սահմանափակվում են միայն ռայալով, բայց արգանները գիտեք, որ մեծ հսկայական եկեղեցիներում ինչպեսի գեղեցիկ հոգևոր երաժշտություն են չեսնում։ Երբ որ ներս են մտնում, աշխատողները տեղում չեն, իրենց ճաշվա պահն էին անցկացնում, փոքրիկ երեխան նայում է, ուրախանում է եւ իր հորից հարցնում է. «Պապ, կարող եմ մի պահ բարձրանամ ու մոտիկից տեսնեմ այդ ստեղնաշար այդ արգանի»։ Հայրը ասում է բարձրանանք։ Երբ որ բարձրանում է այնտեղ, տեսնում է հսկայական աթոռը, որը իր հասակը հնարավորություն չի տալի, որպեսզի բարձրանա եւ նվագի, մի կողմ է հրում եւ փոքրիկ ոտիկներով բարձրանում է արգանը, եթե չեք էլ տեսել, հսկայական նվագարան է, որ ունի իր պեդալները եւ իր ստեղնաշարը մի քանի շարքով։ Փոքրիկ տղան բարձրանում ոտքերով սկսում է հպել ու այդ պեդալները շարժել եւ հնչեղ մի մեղեդի է սկսում տարածվել ամբողջ եկեղեցի։ Այնտեղ այդ եկեղեցու աշխատողների հետ ճաշում էր նաև զարմանալիորեն եկեղեցու արգան նվագողը եւ բնականաբար այդտեղ ներկաների մեջ զարմանք առաջացնում։ Սա ով է նվագում այսպեսի մի գեղեցիկ հարմոնիկ երաժշտություն։ Նվագողը մեզ հետ նստած ճաշ է անում։ Վազ են տալիս դեպի սրահ, եկեղեցու սրահը եւ երեք աշխատողներ մոտենում են ու նայում են։ Փոքրիկը չի երևում ոչ մի կերպ։ Եվ մտածելով սա ինչ գեղեցիկ հարմոնիկ հնչեղություն է եկեղեցում, բայց արգանի մոտ ոչ մեկը չի երևում։ Եվ եկեղեցու աշխատողներից մեկը կանչում աղաղակում է. «Սա սատանայից է, թշնամուց է»։ Մեկ ուրիշ ասում է. «Չէ, այ մարդ ինչ ես ասում, ապուշ խոսում ես, սա Աստծո հրաշքն է, որ արգանը ինքը իրեն նվագում է գեղեցիկ հարմոնիկ երաժշտություն»։ Երրորդը թևերը թափ տալով աշճանները վեր է բարձրանում ու տեսնում է փոքրիկ տղային։ Տղան ոչ այլ ոք էր, եթե ոչ Վոլֆգանգ Մոցարտը։ Նրան կոչեցին հրաշք մանուկ։ Նա արդեն 2-3 տարի դեռ քայլելուց նա արդեն նվագում էր։ Ինչու համար էս օրինակը բերեցի։ Միանշանակ մեկ պատճառով, այդ 3 եկեղեցու աշխատողների արտահայտությունների եւ եզրակացությունների համար։ Մեկը լսելով ու չտեսնելով նվագողին ասեց սա չարից է, սատանայից է։ Մեկ ուրիշը նայեց ու ասեց չէ, սա հրաշք Աստվածանից է։ Իսկ երրորդը չծույլացավ, բարձրացավ եւ ինքը անձամբ փորձեց քննել, զննել, տեսնել թե ինչու՞մ է կայանում ճշմարտություն այս ձայնը, այս եղեդին, այս երաժշտությունը որտեղից է գալիս։ Նկատես մի փոքրիկ երեխա պեդալների վրա ոտերն է շարժում ու մի կերպ ձեռքերը երկարացնելով ստեղնաշարի վրա նվագում է։ Գիտեք ինչ, սիրելիներս, մեզ համար այնքան հեշտ է եւ մենք դժբախտաբար մենք ապրում ենք մեկս մյուսի մեջ եւ մեզանից շատերս վստահ եմ կարող ենք համաձայնվել ես էլ քեզ հետ միասին մինչեւ որ Աստծո խոսքը ինձ օգնեց եւ տարիներ ու տարիներ պետք եղավ որ ես հասկանամ որ ոչ թե սրա ու նրա ասեկոսներով ես ու դու մեր կյանքը որոշենք այլ մենք անձամբ քննենք զննենք ու ճշմարտություն ամուր բռնենք Ես հիշում եմ, ես իմ ծնունդով Պարսկաստանից եմ Թեհրանում եւ հիշում եմ, որ պատանի 11-12 տարեկան ու մեր մոտ, մեր թաղամասում լուր տարածվեց։ Ասեցին Ամերիկայից միսիոներներ են եկել եւ Հիսուսի կինոն են ցուցադրում։ Հետո հանկարծ 2 օր հետո ամբողջ այդ տարածքում այսպիսի մի լուր տարածվեց։ Չգնաք հանկարծ, նրանք պռոտներ են։ Ու այդ բառը այդպես էլ տպավորվեց իմ մեջ, այնպես էին ասում պռոտ, ոնց որ ծայրահեղ մուսուլմանի մասին խոսելուց լինես, ոնց որ դիվական մի հատ ուժի մասին խոսես։ Ինձ համար անհասկանալի էր, ինչ ասել պռոտ։
Հետո եկավ Քրիստոսը, հայտնվեց իմ կյանքի մեջ եւ ես հասկացա, որ Աստծո խոսքը ծալելով ու բարձի տակ դնելով ես Աստծուն չեմ ճանաչի։ Ինձ պետք է որ գիրքը կարդամ ու ամեն օր կարդամ եւ իմ կարդացածը քննեմ ու զննեմ։ Եվ այդ ժամանակ էր, որ ես հասկացա այդ չարաբաստիկ պրոտ բարի ամբողջ միտքը ու գաղափարը։ Պրոտ այսինքն պրոտեստանտ, այսինքն բողոքական եկեղեցի, այսօր ես ու դու այս եկեղեցին կոչվում է բողոքական եկեղեցի։ Մենք ոչ մի հակառակություն չունենք լուսավորչական եկեղեցու, բայց ուզում ենք մի եկեղեցում լինենք, որ Աստծո խոսքը ընթերցվի մայրենի լեզվով, հասկանալի լեզվով։ Եվ ես հասկացա, որ ինչպես պրոտեստանտ բառը կարող ես դարձնես պրոտ ու մարդիկ ասեն, օ, դա սատանայից է, առանց քննելու, ինչպես այդ եկեղեցու աշխատողներից մեկը, առանց տեսնելու, առանց քննելու, առանց հասկանալու բառի իմաստ ու խորհուրդը, ասում էր սրանք չարից են, սրանք Ամերիկայից հատուկ նպատակադրված եկել են, որ մեզի մտափոխ անեն, երբ նրանք խոսում էին ու ցուցադրում էին Հիսուսի կյանքը ու վկայում էին ու ավետարանում էին Քրիստոսի սերը։ Հասկանում եք ինչքան ողորմելի ու դժբախտ ու խղճուկ իրավիճակում ես ու դու կհայտնվենք մի օր եւ այդ մի օրը Աստված մի արարչե որ շատ ուշ չլինի, որ ես ու դու ու մեր կյանքը ու մեր որոշումները սրա ու նրա ասածներով կառուցենք, ընտրենք ու առաջնորդվենք։ Աստված մեզ միտք է տվել, աչքեր է տվել, գաղափար է տվել, տրամաբանություն է տվել, հասկացողություն է տվել, հոգի է տվել, ներսի կանչ է տվել, Աստծո ձայն է տվել, քննիր, զննիր, Աստծո խոսքը ասում է, ու երբ որ կգտնես ճշմարտությունը ամուր բռնիր։ Այսօր ես չեմ կարող, մի քիչ առաջ մեր քրոջը հարցում է հարցնում, արդեն ամսից ավելի եկեղեցի ես գալիս, որևէ մեկը սկսած մեր քույրգարից, քեզի պարտադրել է, քեզի խաբել է, քեզի համոզել է, սա ազատ ընտրություն է, ազատ որոշում է Քրիստոսին ճանաչել որպես Տեր ու Փրկիչ։ 17 տարեկանում ճանաչել եմ Հիսուսին որպես իմ Փրկիչ իմ արարիչս, 45 տարի է որ նրան ճանաչում եմ եւ մեկ անգամ մեկ վայրկյան չեմ փոշմանել իմ որոշմանս համար։ Նա եղել է իմ կյանքիս հաջողությունը, փրկությունը, ողորմությունը, շնորհքը եւ առաջնորդությունը։ Եվ այսօր ես ուրիշ բան չեմ կարող վկայել, եթե ոչ նրա շնորհքի ու նրա քաղցրության, նրա սիրո ու ողորմածության մասին։ Եվ իմ մեծագույն փափագս է ու աղոթքս, որ այնիշ որ ես ճաշակել եմ, դու ավելինով ու ավելինով ճաշակես, ինչպես Պողոս Առաքյանն էր ասում, երբ նամակ էր գրում եկեղեցիներին, ասում էր, որ ես ուզում եմ, որ Քրիստոսի սերը ինձանից 10 պատիկ ավելի ճաշակեք, ու ինձնից շատ ավելի ամուր քրիստոնյաներ լինեք այս աշխարհի վրա։ Սիրելս, քրիստոնեությունը կոչում չէ։ Ես հայ եմ ծնվել ու քրիստոնյա եմ, դա սխալ է, դա մոլորություն է։ Քրիստոնեությունը ընտրություն է եւ ամեն մարդ Աֆրիկայում, թե Սաուդյան Արաբիայում, թե այստեղ, թե որևէ միտեղ նա ընտրություն պիտի անի իր կյանքում։ Ես ընտրեցի Քրիստոս Հիսուսին որպես իմ Տերս ու իմ Փրկիչս։ Մինչ այդ որպես քրիստոնյա ես նույնիսկ մեկ անգամ Սուրբ Գիրքը չէի բացել ու կարդացել։ Երբ որ ես լուսավորչական եկեղեցի գոնի իմ ծնողներիս հետ ես ժամերգություն էի լսում գրափարով, որ ոչ մի գաղափար չէր կազմում իմ մտքից մեջ, եւ դա նման էր այդպես մի հատ պրոտ բառի նման, փառեր գրափար հնչողությամբ։ Այսօր դգատեցիք, երբ որ մենք երգում ենք մեր հասկացածը լեզվով, մենք ասում ենք Հիսուս քո խաչի մոտ եմ եկել, քեզի պաշտում եմ, ասում ենք գարունի մասին, գարունը նմանեցնում ենք մեր նոր կյանքի, որ ծաղկում է մեր մեջ։ Գիտեք 2000 տարի առաջ երբ որ Հիսուսը Նիկոդեմոս ասեց պիտի ծնվես, Նիկոդեմոս ասեց ես արդեն ծնվել եմ, ասեց հոգուտ մեջ մի անգամ եւս պիտի ծնվես, այդ դա է ընտրությունը, հոգու մեջ մի անգամ եւս ծնվելը։ Ուզում եմ երկրորդ Թեսաղոնիկիցիս գրքից երկու համար ընթերցեմ։ 2 Thessalonians chapter 2 verse 7 and 8 Երկրորդ Թեսաղոնիկիցիս երկրորդ գլխի 7 եւ 8 համարներում այսպես է կարդում, որովհետեւ անօրունության խորհուրդը արդեն զորանում է։
Անօրունություն, այսինքն այն ամեն ինչ, որ Աստծոց ու Աստծո ողորմածությունից, Աստծոց սիրուց դուրս է։ Եվ դեռ 2000 տարի առաջ Պողոս առաքյալը խոսում է, որ այս աշխարհի վրա անօրնությունը շատանալու է։ Եվ ես իմի փաստերով կհամոզեմ այս համարը, որ դեռ 2000 տարի առաջ է գրվել։ Որովհետև անօրնության խորհուրդը արդեն զորանում է, միայն թե մինչև որ մեջտեղից վեր առնվի այժմ խափանողը, եւ այն ժամանակ կհայտնվի այն անօրենը, որին Տերը կսատկեցնի իր բերանի հոգով եւ կխափանե իր գալստյան հայտնությունով։ Մենք քրիստոնյաներս հավատում ենք, որտեվ Աստծո խոսքն է այդպես ասում, որ Քրիստոս Հիսուսը, որ խաչի վրա մեռավ ու գերեզման դրվեցավ, երրորդ օրը, երբ որ իր մայրը եւ մյուս կանայք գնացին, որ մեռած մարմինը խնկարկեն ըստ սովորության, տեսան գերեզմանը դատարկ այնտեղ չէր, նա հարություն էր առել։ Աստծո հրեշտակներ այնտեղ էին եւ ասեցին կանանց գնացեք եւ իր աշակերտներին, եւ հետո Հիսուսը, երբ որ հայտնվեց աշակերտների մեջ, ասեց գնացեք ու ողջ աշխարհը վկայեք։ Սիրելիս, այսօր աշխարհի բոլոր կրոնների առաջնորդները թաղվել են ու այդպես էլ թաղված մնացել, ինչու, որովհետև մարդ են։ Միայն Քրիստոսն էր Աստված, Աստծո միածին որդին, որ նա գերեզմանում չմնաց, հարություն առավ։ Նա հարություն առավ, հոր աջ կողմը նստած բարեխոսում է, եւ այսօր եթե կանչես, հայտնության գրքի մեջ ասում է, եթե կանչես ու ինձի հրավիրես, դա ընտրություն է։ Դա կոչում չէ, սիրելիս, որովհետև ես հայ ընտանիքում եմ ծնվել, Քրիստոսը հենց այնպես չի մտնում սրտիս մեզ։ Ինչու՞։ Որտև հարգում է իմ ով լինելը, որտև ուզում է, որ ոչ թե ստիպված, այլ հոժարակամ ես ընտրեմ Հիսուսին որպես իմ Տեր ու Փրկիչը, եւ այն օրը, որ իմ սրտի դուռը բացանեմ եւ հրավիրեմ, նա ներս կմտնի իմ սրտիս մեջ եւ կլինի իմ Տերս ու իմ Թագավորս։ Սա ընտրություն է։ Եվ հասկանում եք, 7.5 բիլիոն երկրագնդի վրա մարդ է ապրում, եւ 7.5 բիլիոնը մի օր ասում են կդառնա 10, 20, 50 բիլիոն, ինչքան որ կյանք, ինչքան որ կշարունակվի, ես այսպես եմ հասկանում, ամեն մարդ արարած ընտրություն ունի, սև թե սպիտակ, կարմիր թե դեղին, ինչ ազգությամբ, ինչ լեզվի պատկանելությամբ ընտրություն ունի եւ իր ընտրությունը Քրիստոս Հիսուսին է, որտեվ Քրիստոսն է միակ ճանապարհը։ Հիսուսը իր մասին այդպես ասեց. Ես եմ միակ ճանապարհը, որին քեզ ամեն ինձ հավատացողին երկին կտանի։ Եվ նոր կարդում ենք, երբ որ նա գա կխափանի այդ ամբողջ անօրնությունները։ Այսօր ես ու դու շատ միամիտ պետք է լինենք, եթե մտածենք, որ կյանքը ամեն բան հաջողակ է։ Եթե հաջողակ լինելը դու մտածում ես դրամագլխի մասին, մտածում ես, որովհետև ունես, կարող ես, աշխատանք ունես, առողջություն ես, դրանք հրաշալի են, բայց հետո ինչ։ Չես տեսնում, փորձենք հետաքրքիր մի հատ նմանություն եմ ուզում բերել։ Բոլոր նրանք, որ այստեղ ներկա են եւ 55-ից ու ավելի տարիք ունեն, ինձ հետ միասին կհիշեն այն ամեն ինչ, որ ես իմի խոսել եմ։ Նրանք էլ, որոնք 55-ից ավելի երիտասարդ են, ուզում եմ իրենց վստահեցնեմ, որ չեմ չափազանցնում, այլ ասում եմ զուտ ճշմարտությունը։ Սրանից ուղիղ 50 տարի առաջ, որ հետ գնանք, մենք մանուկներ ենք, երեխաներ, որ խաղում ենք։ Եվ ինձ հետ բոլոր այն տարիք ունեցող եւ ինձնից ավելի բարձր միանշանակ համամիտ կլինեն։ Երբ որ գիշերը մթնում էր, մենք երեխաներով ինչ ենք անում։ Մտնում ենք տները, ոչ։ Դեռ երկար ժամանակ ինչ ենք անում։ Դրսում թափառում ու խաղում ենք իրար հետ։ Մեր ծնողները մեզ հետևում են բացարձակով ինչ։ Վտանգ կար, նո, բացարձակ վտանգ չկար։ Խաղում ենք մինչև 8 ժամը, մութ ժամ ու հետո տուն ենք գալիս։ Այսօր դու կարող ես մի վարկյան օրը ցերեկով քո երեխուն անտեր դրսում թողնես։ Իհարկե ոչ, շատ բան է փոխվել։ Ես հիշում եմ դեռ 50 տարից առաջ մարդիկ իրենց դռները չէին փակում առավել եւս օրվա ընթացքում եւ ոմանք գիշերները մեկ-մեկ էին փակում։ Այսօր ցերեկ թե գիշեր անդադար դռներդ փակա։ Ես օրը ցերեկով տնից եմ աշխատում, բայց հաճախ իմ դուռը փակում եմ, որտեվ այստեղ ու այնտեղ լսել եմ, որ դու տանդ նստած հանկարծակի զինված մարդիկ են ներս մտնում։
Այդ ժամանակ այս աշխարհում ոչ մեկ քեզ չի կարող օգնել, ոչ police officer-ները, ոչ էլ մեր կեղծ խոստումներ տվող քաղաքական գործիչները, ոչինչ։ Կյանքը ու իրավիճակները անօրեն են դարձել։ Եվ այս բոլորը հենց այնպես չի լինում։ Այս ամբողջը կատարվում է, որովհետև պատճառ կա, եւ պատճառը թշնամին է, սատանան է։ Մարդկանց մեջ դառնություն է սերմանում, օր է, թշնամություն։ 50 տարի առաջ ես փոքր էի, մեքենա ունենք։ Եթե մենք մեքենա գնում ենք ու միտեղ մի հատ մեքենա փչացած էր, մենք մյուս վարորդները բոլոր կանգ էին առնում ու հարցում էին հարցնում. ինչով կարող ենք օգնել։ Տեսնեմ, կարող եմ քո մեքենան ինչ որ ձևով օգտակար լինել։ Այսօր բացարձակապես ոչ։ Ինչու՞, որովհետև այլևս մեկս մյուսին չենք վստահում, որտև լեցուն իրականություններ ենք լսել, թե ինչպես են թակարդ դարել, թե իբր մեքենան փչացել է ու դու որպես բարի սամարացի մոտեցել ես, որ օգտակար լինել, եւ քեզանից հափշտակել են, գողացել, քեզից ծեծել ու ջարդել ու փողոցում նետել են։ Հասկանում եք, սիրելիները, ժամանակները փոխվել է եւ այդ ժամանակները փոխվելը ու դարել է թշնամական անօրնության եւ այդ բոլորի հեղինակը սատանան է։ Շատ միամիտ պետք է լինես ու այս աշխարհի հետ մոլորված, որ մտածես, չէ, ինչ ես խոսում, սարո։ Դա հետամնացություն է, ինչ սատանան իրական է։ Եվ այսօրվա այն ամեն ինչ, որ ես ընդամենը 3 տարբեր դրվագներ նկարագրեցի, ընդամենը 50 տարիների տարբերությամբ, թե ինչ կյանք կար եւ ինչ կյանք է դարձել։ Այսօր միգուցե մենք կենցաղային առումով ավելի լավ ենք ապրում, բայց հոգեկան առումդ նայիր քո շուրջ բոլորդ, տես թե ինչ է տեղի ունենում։ Եվ այս բոլորը միանշանակ թող քեզ վկայի, որ թշնամի ունենք, բայց նաև բարեկամ էլ ունենք։ Եվ այդ բարեկամը Քրիստոս Հիսուսը այդ թշնամու գլուխը Գողգոթայի վրան ջախջախեց։ Հիմա հարց կտաս, բա որ ջախջախեց, բա էլ ինչի է գործնեություն ունենում։ Գործնեություն է ունենում, որպեսզի ամեն մարդ արարածի ընտրություն տա։ Եթե ես ու դու, ես ինձ անձամբ չտեսնեմ ու չկողմնորոշվեմ ու այդպես անորոշ բառեր ասեմ, պռոտներ են, սատանայից է, չարից է, անորոշությունից է, քաղաքական իրավիճակներից է, ոչ սիրելիներս, սա ճշմարտության, աստվածության ու խավարի ու սատանայի պատերազմը, եւ եկես մեջտեղում ես ու դու ընտրություն ունենք, չընտրելը դա ընտրությունը, չընտրելը, այսինքն դու ընտրում ես այս աշխարհի իշխանին, շատ ներող կլինեք, որտեվ եթե Քրիստոս չունես, Աստծո խոսքն ասում, ես չեմ ասում, ոչինչ չունես։ Եթե դեռ համամիտ չեք, մի ուրիշ օրինակ բերեմ, որ ընդամենը 2 օր առաջ ընթերցեցի։ Կարծում եմ անկախ մեր կրթությունից, կարգավիճակից ամեն մեկս մի հատ այսպիսի բուհական հաստատություն կա, այսպիսի մի հատ համալսարան կա, Harvard University։ Հարվարդը ոչ միայն Ամերիկայի ամենապրեստիժ, ամենաանունով բուհական հաստատությունն է, այլ նաև աշխարհով մեկ նա ճանաչված մի հատ դպրոց է, համալսարան է։ Պատմեմ նրա կենսագրության մասին, այդ բուհի ստեղծման մասին։ Հարվարդ համալսարանը սկսել է որպես Harvard College 1636 թվին։ Գիտեք ով է հիմքը դրել։ Ջոն Հարվարդը։ Գիտեք ով էր Ջոն Հարվարդը։ Իմ նման մի հատ քարոզիչ էր։ Այո, Հարվարդ համալսարանի հիմնադիրը քարոզիչ եղբայր է եղել, հավատացյալ։ Եվ նրա նպատակ գիտեք ինչ է եղել, որ այդ դպրոցում սովորեն երիտասարդներ ու հոգու մեջ քարոզիչ դառնան։ Ու այսպիսի պայման է դրել, որ ոչ թե այս քալեջը որևէ եկեղեցի կամ հարանվանության պատկանելություն ունենա, այլ որ բոլոր երիտասարդները, որ ցանկություն ունեն Աստծո դաշտի մեջ ծառայելու, գան, սովորեն, Աստծո խոսքի մեջ հմտանան ու երբ որ կկրթվեն ու կոչում կստանան քարոզիչ, փաստեր, հովիվ լինելու, թող իրենք ընտրեն, որ հարանվանության ոչ ուզում են աշխատել։
հարյուրամյակ Harvard College-ը ծառայել է որպես հոգևոր դպրոց 18-րդ դարաշրջանի վերջերում Հարվարդի ամբողջ պատճառը փոխվեց, դարձավ սովորական համալսարան, զարգացավ, աճեց, հայտնի դարձավ, այսօր ողջ աշխարհով մեկ հայտնի է, գիտեք, ուզում եմ մի տխուր մի փաստ ասել քեզի, ուզում եմ, որ դու համոզվես, որ սատանան իրական է և նրա դառը սերմերը ամեն ուր ցանվում է և շատ պարզ ու միամիտ ու խեղճ կլինես, որ դու մտածես, չէ, այդպիսի բան չկա, կյանքը լավ է, բոլորս սելֆոն ունենք, բոլորս մեքենա ունենք, բոլորս ինշուրենս ունենք, բոլորս վիճակ ունենք, պայման ունենք, ավելի լավ ենք ապրում, դրանք հրաշալի են, բայց դրանք հավիտենական չեն, խոսքս հավիտենականության մասին է։ Գիտեք, ամեն մի կազմակերպություն Ամերիկայում դա համալսարաններում լինի, դա հիվանդանոցներում լինի, դա մեր Ամերիկայի բանակում լինի, կա այսպիսի մի հատ կոչում Chaplain-ը կատարում է հովիվի քարոզիչի դերը, հոգևոր առաջնորդ է, հոգևոր առաջնորդ ավելի սիմվոլիկ առումով, որպեսի հիվանդանոցում chaplain-ներն են։ Ես որպես քարոզիչ կարող եմ գնամ իմ անդամի վրա աղոթեմ։ Ես իրավունք չունեմ կողքի սենյակը մտնեմ ու հիվանդի համար աղոթել, որտեղ խնդիր կա։ Բայց եկեղեցու հիվանդանոցի chaplain-ը այդ լրիվ իրավունքը իրան տրված է։ Կարող է որևէ մի հիվանդասենյակ մտի եւ հարցում հարցնի հիվանդին կամ հիվանդի հարազատներին, որ ես կարող եմ աղոթել, եւ թույլ տվեցին աղոթել։ Chaplain-ի ծառայությունը այդպեսին է։ Սրանից ընդամենը 2 օր առաջ Գրեգ Էփշտայնը, արդեն ազգանունից հասկանում եք, չէ՞ ինքը ինչ ազգություն է պատկանելում, հրյա է, լի իրավ, 100% հրյա է։ Գրեգ Էփշտայնը ընտրվեց Հարվարդ համալսարանի chaplain-ը։ Եվ նա որոշեց, որ բոլոր կանոնների, բոլոր ուսմունքների, բոլորի հետ համագործակցի։ Նա ընտրվեց chaplain բնակ մի տարբերությամբ, նա աթեիստ է։ Նա ընտրվել է Հարվարդի համալսարանի chaplain, բայց ինքը աթեիստ է եւ ինքը հպարտորեն հայտնում է այդ մասին։ Նա անցյալ տարի գիրք գրեց Good Without God, դու կարող ես բարի լինել առանց Աստծո։ Դա ուղղակի մարդկային խաբկանք է։ Աստված է բոլոր բարիքների սկզբնաղբյուրը։ Եվ այդ գիրքը վաճառվեց ու դարձավ New York Times-ի բեսթսելերներից մեկը։ Ես չեմ զարմանա։ Սրանից մի քանի տարի առաջ այն մյուս ճիվաղը չէր, որ գրեց, որ Հիսուսը Աստված չի եղել, մարդ է եղել։ Եվ միլիոնավոր այդ գիրքը վաճառվեց։ Գիտեք, երբ որ մենք Աստծուն հավատում ենք ու ճանաչում ենք, Քրիստոսի մեջ մենք ինչ ենք տեսնում, ամենալավագույնը։ Նա Աստված էր երկնքում, նրա մասին կարդում ենք հոր մոտ ճարտարապետեր, այս ամբողջ տիեզերքը որ տեսնում եք, մենք ինչ ենք տեսնում, մենք նույնիսկ Մերկուրին չենք կարողանում տեսնել, մենք տեսնում ենք լուսին ու մի որոշակի աստղեր, սա ընդամենը մի գալակտիկա է տիեզերքում, այսպեսի միլիոնավոր գալակտիկաներ են ստեղծվել տիեզերքում, և ինչքան պարզամիտ պետք է լինես, որ մտածես, որ սրանք բոլորը ինքնըստինքյան է ստեղծվել։ Եվ այսպիսի համաչափ արևիր ժամին դուրս է գալիս, իր ժամին մայր է մտնում, եղանակները փոփոխվում են, կյանքը ապրում է, թթվածինը ունենք, բնությունը կա, ամեն ինչ տեղում է։ Շատ միամիտ պետք է լինես, որ մտածես, որ այս բոլորը պայթյունի արդյունք է։ Սրանք բոլորը Հիսուս Քրիստոսը հորը մոտ ճարտարապետ էր, եւ այս ամեն ինչի համար նա մտածել, որոշել, ընտրել է, գծել ու դասավորել եւ կառուցել է, որպեսզի ես ու դու ապրենք, վայելենք, ընդամենը ճանաչենք եւ փառք տանք Քրիստոսին։ Փառք ես Տեր Աստված, որ տվել ես այս բոլոր բարիքը ինձի։ Հիանում եմ քեզանով։ Եվ մեկ-մեկ մենք նույնիսկ ծույլանում ենք այդ հասարակ փառքը Տիրոջը տալու։ Գիտեք, Հիսուսից մեկ բան սովորեցինք։ Նա Աստված էր, բայց խոնարհվեց ոչ միայն մարդ դառնալու, ու նա չծնվեց, իրեն չվերագրեց, որպես Աստված ծնունդ առնեմ որտեղ։ Ծնունդ առնեմ պալատներում, պալատները նույնիսկ արժան չէին Աստծուն ընդունելու,
բայց նա որտե ծնունդ առավ։ Գոմում։ Պատկերացնում եք նրա խոնարհության աշճանը եւ իր կյանքը զոհաբերեց մարդկության համար, որ ամեն իրեն ընտրողը իր հոգու խորքում հասկանա, որ Քրիստոս էս բոլոր արեց միայն ու միայն սիրո համար։ Հոգևորի կյանքում ամենակարևորի էական չափանիշներից մեկը գիտեք ինչն է, որ մենք Քրիստոսից սովորում ենք դասեր, եւ առաջի բանը նա է, որ երբ որ դու ճանաչում ես Քրիստոսին ու ճանաչելով նրան ունենում ես քո կյանքում հաջողություն եւ այդ ամբողջ հաղորդությունների մեջ շարունակում ես միանշանակ մեկ բանի ունենալ, հավատալու, որ քո ամբողջ հաջողությունդ, պահպանությունդ, օրհնություններդ, շնորհքը ու ողորմությունը պատահականություն չէ, սիրելիս, բարիք հեռուց չէ, այլ Քրիստոսից է ու միայն Քրիստոսից։ Ուզում եմ մի հատ օրինակ ձեզ համար ընթերցել, սիրելիներս, հին ուխտից։ Բոլորս, եթե Աստծո խոսքը ընթերցել ենք, թե ոչ, Դավիթ թագավորին ճանաչում ենք։ Դավիթի մասին գիտեք Աստվածաշունչ ինչ է գրում, ասում է Աստծոն հաճելի ու Աստծո սրտի մոտ մարդ էր։ Բայց նույնիսկ Դավիթը Աստծոն սրտի մոտ մարդը ինչ արեց, իր հավատքի կյանքում սայթակեց։ Ու ես մտածելով, եթե Դավիթը սայթակեց, ես էլ, դու էլ, ամեն մեկս էլ կարող ենք սայթակել, բայց մենք սովորում ենք կյանքում դասերից։ Եթե տուն գնաս, այսօր իհարկե ժամանակի սղության պատճառով չեմ կարող ամեն ինչ ընթերցել, Աստվածաշնչի մեջ այսպիսի գրքեր կա, First Chronicles 2, առաջին մնացորդած, երկրորդ մնացորդած։ Երբ որ տուն գնաս, այսօր մենք այդ գլխից չենք ընթերցի, ընդամենը վերհիշեցնում եմ։ Առաջին մնացորդած 20-րդ գլխի մասին, 20-րդ գլխի մեջ, եթե ընթերցես, գնաս տուն եւ քեզ քաջալերեմ, որ ընթերցես, միանշանակ խոսում է ինչի մասին։ Խոսում է, որ Դավիթը 3 պատերազմներ ունեցավ թշնամիների մեջ ու 3 պատերազմներում լի իրավ հաջողություն ու հաղթանակ ունեցավ։ Այդ 3 պատերազմների հաղթանակից հետո 21-րդ գլխի առաջի համարն եք ընթերցում։ First Chronicles chapter 21 verse 1 Դավիթը Աստծո շնորհքով ու ողորմությունով պատերազմելով փղշտացիների եւ ամորացիների հետ 3 հաղթական պատերազմ է ունենում եւ բնականաբար Դավիթին ճանաչելով նրա սիրտը իմանալով Աստծո խոսքից մտածում ես որ նա ամբողջովին կխոնարհվի բայց ամեն մարդու կյանքում նաեւ ինչ կա թշնամին կա սատանան որ ինչ է փորձում անել փորձում է մեզ շեղել ճանապարից Առաջի համարի մեջ այսպես են կարդում եւ սատանան Իսրայելի դեմ կանգնեց եւ գրգռեց Դավիթին Սատանան Աստծո խոսքն ասում ես իզնից չեմ հորինում ասում է Աստծո Իսրայելի բանակի առջև կանգնեց եւ ում գրգռեց Դավիթին Թույլ տվեք մի բան ասեմ Սատանան կարող է քեզի խաբել ինձի խաբել ինձ ու քեզի համոզել բայց իրականացնումը վերջի որոշումը ումն է մերն է Նա կարող է ամեն մտքով քեզի տանել, ամեն ինչով քեզի ինչ անել, գցել temptation-ի մեջ, գցել հարցակումների մեջ, բայց վերջը որոշումով է, ես ու դու ենք։ Եվ սատանան Իսրայելի դեմ կանգնեց եւ գրգռեց Դավիթին, որ Իսրայելին համարե, այսինքն մարդը համար անցկացնե։ Եվ Դավիթն ասեց Հովաբին եւ ժողովրդի իշխաններին. գնացեք, համարեցեք իսրայելիցիներին ամբողջ ցեղերով, ամբողջ զորաբանակով։ Այս իրականությունից, այս այն ինչ որ ես կարդացի, այս ճշմարտությունից ես հետևյալ եզրակացություն եմ ուզում քեզ հետ անել։ After every great victory comes the time of great temptation։ Երբ որ դու հավատացյալ, երբ որ դու մարդ Աստծո ձեռքի ստեղծած, ամեն անգամ որ քո կյանքում հաջողության ես հասնում, հիշիր, հաջողությունից անմիջապես ինչն է հետևում։ Սատանան ականջիդ նստած փծփծում է, որ ինչ անի, որպեսզի քո այդ ամբողջ հաջողության օրհնությունը քեզանից գողանա ու քեզանից վերցնի։ Հիմի Եթե Աստծո խոսքին ծանոթ ես կմտածես, այս մարդը բեմ ա եղել ու առանց ամանչելու մեզ համար հեքիաթ ա պատմում։ Բարեկամս, հեքիաթ չէ, իրականություն է
Ինչի, որտեվ Աստծո գրքի մեջ է գրված։ After every great victory comes the great temptation to allow pride to enter in our heart. Եվ այդ temptation-ը, այդ փորձությունը գիտեք ինչպես է գալիս։ Սատանան դնում է իմ ու քո մտքի ու սրտի մեջ ինչը, որ այս հաղթությունը ես եմ հաղթել։ Իմ ճարպիկությունը եղավ, իմ ճիշտ որոշումներով եղավ, իմ ճիշտ գծագրով եղավ, իմ ճիշտ հրամաններով եղավ։ Եվ ես այդ Դավիթը թողնեմ եւ ես իմ կյանքս նայեմ ու նստեմ ու երազեմ ու բերանս բաց երկինքը փնտրեմ ու ասեմ. տուն ունեմ, մի քանի հատ մեքենա ունեմ, աշխատանք ունեմ, առողջությունս էլ փառք Աստծո, 100% չի, բայց լավ եմ համեմատած ու մտածեմ, որ լավ եմ ապրում, ճիշտ եմ ապրում, կյանքս հաջողակ է, գիտեք ինչ է։ Եվ այդ ժամանակը, որ Սատանան ասում է, քեզ վերագրի, դու ես դրա հեղինակը, դու ես պատճառը, որ հաջողակ ես, ճարպիկությունը քո մեջից խոսում, դու հաջողակ մարդ ես, դու լավ շրջապատ ունես, դու գիտես որտեղ խոսալ, որտեղ լռել, հասկանում եք թշնամին սկսում էր եւ այդ նույնը արեց Դավիթին ասեց 3 հատ պատերազմներս հաղթանակել, մի հատ որոշիր, մի հատ մարդը համար ասկասու, մի հատ իմացիր, թե ինչքան կարողության տեր ես ու ավելի հպարտացիր քո մեջ։ When you overcome your troubles and finally have a joy in a victory, be careful. Եվ ամեն անգամ, երբ որ մեր կյանքում նեղություններ, հիվանդություններ, անհաջողություններ, գործազրկություններ, դրամական, ընտանեկան, ծնող, ամուսիններ, երբ որ այդ դժվարությունները մենք անցնում եւ հաղթահարում ենք, եւ Փառք Հիսուսի, որ ամեն ինչ վերանում է ու խաղաղությունը գալիս մեր տան վրա։ Երեխաներ հիվանդ առողջանում է, գործ ունենք, աշխատանք գտնանք, դրամական դժվարություն կար, ամուսիններով խնդիր ունենք, ծնող երեխա, եւ այդ բոլոր երբ որ հաղթահարում ենք ու տանը մեջ խաղաղություն է տիրում, զգուշացիր, որ այդ խաղաղությունը քեզ շնորհվել է Աստվածանից նրա ողորմությանը մեջ, չխաբվես, քեզ չվերագրես, գիտեք, ոչ թե որ Աստված նախանձելու է, որովհետև այն երկվարկյանը, որ ես իմ հաջողությունները ինձ եմ վերագրում, այդ ժամանակ գիտես ինչ, ես պետք է իմ ուժերով պաշտպանեմ իմ հաջողությունս, ում դեմ, ով է իմ թշնամին, Սատանան է իմ թշնամին, ու համոզված եղի առանց Քրիստոսի պարտությունը դրանդ արջև կանգնած է։ Եվ այդպես էլ եղավ Դավիթի կյանքում։ Իհարկե ժամանակի սղության պատճառով քեզ դարձյալ կկաջալեմ 21-րդ համարը գլուխը ամբողջովին ընթերցի եւ Աստված ուղարկեց իր մարգարեներից մեկին ու ասեց գնա ու Դավիթի հետ խոսա եւ ասա որ արածը ճիշտ չէր։ Գիտեք ինչի համար, որովհետև մինչև Աստված իր մարգարեին ուղարկել է 3-րդ համարում հետևյալ են կարդում։ Հովաբը Դավիթի քեռին էր եւ զորքի հրամանատարը։ Եվ Հովաբը 3-րդ համարում էսպես են կարդում։ Եվ Հովաբն ասեց, ում ասեց թագավորին, որովհետև այդ պալատում ոչ մեկ այդ համարձակությունը չուներ Դավիթին իր սխալ իր ճակատին ասելու։ Հովաբը եւս շատ զգուշորեն մոտեցավ, բայց իր քեռին լինելով ամբողջ զորքի հրամանատարը լինելով ասեց, եւ Հովաբն ասեց. Տերը ավելացնե իր ժողովրդի վրա նրանց չափի 100-պատիկը։ Տերը Աստվածը Դավիթ լսիր քո ականջին մտիկ եմ խոսում եմ մտիկ տուր թող ինչ որ կա Աստված 100-պատիկ ավելացնի։ Սա էր ասում։ Չէ որ ով Տեր իմ թագավոր նրանք ամենը իմ տիրոջ ծառաներն են։ Ինչու համար է իմ Տերը փափագում դրան, այսինքն այդ մարդը համարին։ Ինչու համար է այս բանը Իսրայելի համար, որ հանցանք դառնա, մեղք դառնա, անօրունություն դառնա։ Գիտեք, երբ որ մեկը սխալ է, այդ մեկի սխալով այդ մեկը չի փափագում ամբողջանում։ Այդ մեկի սխալը ինչ անում, եթե ծնողը երեխեքի վրա է ազդում, եթե երեխայը ընկերների վրա, իր ծնողների, իր տանը վրա, հասկանում եք մեղքը թթխմորի նման, թթխմոր գիտեք բոլորդ, ինչպես է, ինչը զանգվածը ամբողջովին թթվացնում, մեղքը այդ հատկություն ունի, հպարտությունը մեղք է, երբ որ դու աչքերդ փակում ու ծածկում ես Աստծո ողորմությունից ու քեզ ես վերագրում,
ու մտածում ես ես կարող եմ, ես կմնամ, ես առողջ եմ, ես ամուր եմ, բարեկամներով շրջապատված եմ, հարազատներ ունեմ, ընկերներ ունեմ, քաղաքում բան ունեմ, քաղաքապետարանում ծանոթություններ ունեմ։ Հիշիր, մարդ ենք ու մահկանացու։ Մեր միակ հավիտենականությունը Քրիստոսն է, ուրիշ ոչ մեկ բան։ Այդ ամեն ինչ ունեցիր, բայց դրանով չսահմանափակվես, որովհետև շատ ու շատ միամիտ պետք է գտնվես։ Եթե չունես մեկ բանը, որը կոչվում է հավիտենականության ճշմարտություն, եւ դա Քրիստոսն է։ Եվ երբ որ այդ բոլորը Աստված իմացավ, ինչ եղավ։ Սատանան Դավիթին բերեց մեծ փորձություն, the great temptation that was to become his worst battle of all. Եվ այդ փորձությունը դարավ Դավիթի պարտությունը։ Դավիթը սովոր էր Աստծոց օրհնված բոլոր պատերազմների մեջ հաղթանակեր։ Ու երբ որ Աստված նրա առջևում դրեց 3 պատժամիջոցներ, նա գիտեր որն էր, որ ընտրեր պարտություն էր կրելու։ Նույնն է Դավիթը, ես, Սարոն, դու ով էլ որ ուզում ես լինես։ Այսօր Քրիստոսին ճանաչելով, նրա ոտքերի տակ խոնարհվելով, դու քեզ ու քո ոչնչությունը չես, քո մեծությունը ու քո քաջությունը, քո ամրությունն ես հայտնում քո շրջապատի։ Մարդիկ կիմանան ես հավատացյալ եմ, բա հետո ես ինչ պատասխան տամ։ Մարդիկ այսօր գողոզություն ու ավազակություն են անում ու չեն ամանչում։ Դու Քրիստոսին հավատալով ուզում ես ամանչես։ Դա թշնամին է կառուցում իմ ու քո մտքի մեջ։ Ինձ համար դրանից ավելի մեծ հպարտություն ու պատեհություն չկա իմ կյանքում Քրիստոսին ու նրան ծառայել ու նրան պաշտելը։ Որտեվ գիտեմ այն ամեն ինչ, որ Աստված իմ կյանքում տվել է, այդ բոլորը ժամանակավոր են։ Ամեն ինչ քո կյանքում ու իմ կյանքում ժամանակավոր է։ Եվ մի օր եւս ես ու դու, ինչպես մեր սիրասուն մայրիկը, ամեն մեկս մեր մահկանացուն կնքելու ենք։ Բա մահից հետո ինչ։ Մահից հետո ինչ։ Մենք սկսել ենք մեր հեռուստատեսային հաղորդումների շարքը ամեն շաբաթ օրը երեկոյան ժամը 6-ին։ Եվ գիտեք այդ հաղորդումների շարքը ինչպես ենք անվանել։ Ով ենք մենք, որտեղից ենք եկել եւ ուր ենք գնալու։ Երբևիցե մտածել ես ուր ես գնալու։ Երբ որ ես ու դու մեր մահկանացուն կնքեցինք, ուր ենք գնալու։ Ունենք մի բան, որ հավիտենական է։ Տունն էլ կմնա ստեղ, դրամներն էլ կմնա ստեղ, մեր երեխաներն էլ կմնան ստեղ, մեր բոլոր բարեկամները, մեր բոլոր ծանոթությունները, մեր բոլոր փորձառությունը, ամեն ինչ կմնա ստեղ։ Օ Աստծո առջև նես բաներ կհարցնեմ, որ կզարմանա, կպապանձվի ամեն մարդ արարած, դա որտեղից եմ ասում Աստծո խոսքից, ամեն մարդ Աստծո փառքը տեսնելով արդեն ինչ կպապանձվի, մի մտիր։ Մի մտածիր, որ կզարմացնես քո գիտությունով, քո գիտությունը 60-70-80 տարվա կառուցվածը չի։ Դու կանգնելու ես մի Աստծո առջև, որ հավիտենականության Աստված է։ Եվ այսօր է ժամանակը, քանի դեռ մենք ապրում ենք այս երկրագնդի վրա։ Ու Դավիթի սխալից սովորում ենք, խոնարհվելով Տերը կբարձրացնի, հպարտանալով սատանան մեզ կջախջախի ու կոչնչացնի։ Եվ վերջո ինչն էր Դավիթի սխալը այդ մարդահամարը։ Այսօր մի տարի առաջ Ամերիկայում մարդահամար անցկացրեցին։ Դրա մասին չէր խոսքը։ Դավիթը մարդկանց համարելով ուզում էր մի անգամ եւս The problem with the counting the people was that David wanted to know how big his army is. Նա ուզում էր իմանալ թե ինչ մեծ բանակի թագավոր է, եւ այդ բանակի մեծությունն էր, որ նրան հաղթություն էր շնորհում փղշտացիների դեմ։ Այդ նույն Դավիթը, որ 16 տարեկան էր, պատանի Աստծո անունով դուրս եկավ Գողիաթի առջև ու նրան հողին հավասարացրեց։ Ամեն մեկս ամեն օր ընտրություն ունենք Տիրոջ մեջ։ Եվ Աստծո խոսքը ասում է. լսիր իմ ձայնը եւ ես քեզ հետ կլինեմ։ Քեզ բերեմ Հիսուս Քրիստոսի ձեռքերի մեջ։ Ամեն։